Ալեն Սիմոնյանն ասել է, Հայաստանը չի փորձում որևէ բան անել Ռուսաստանի դեմ, մի խոսքով, նաև ասել է, որ չեն ուզում դուրս գալ բան ԵԱՏՄ-ից։ Ճիշտ է, հարցեր ունենք ՀԱՊԿ-ի վերաբերյալ, սակայն իշխանությունը չի կարծում։ Սնվում են ԵԱՏՄ-ի հաշվին։ Իրանք իրանց տնտեսական նկարած եւ ոչ նկարած հաջողությունները ԵԱՏՄ անդամակցության շնորհիվ է, որը նախագահ Սարգսյանի արտաքին քաղաքականության արդյունքում է։ Իրանց հիմիկվա տնտեսական հաջողությունների նկարած եւ ոչ նկարած որոշակի առկա իրողություն են դարձել նախագահ Սարգսյանի որոշման շնորհիվ։ 10 քանի տարի առաջ կայացված որոշման շնորհիվ արդյունքները հիմա են։ Այն ամբողջ կեղտը, որ ասում էին մի գիշեր եւ այլն եւ այլն, այդ բոլոր հեքիաթները։ Այ այս այսօրվա եւ այսօրվա տնտեսական որոշակի ներկայացվող եւ իրական արդյունքների վրա է, բայց դուք ախր չեք պատկերացնում, չեք հասկանում էի ոնց հա արել պարոն Սիմոնյանը։ Ինքը այդ սաղ ասել է հատուցում պահանջող հայացքով։ Հիշում եք ոնց էր Նիկոլ Փաշինյանը ժամանակին պատասխան պահանջող պատասխան, վայ, ոնց եմ ես դասականներին սխալ մեջ բերեցի։ Պատասխան պահանջող հայացքով էր նայում Բելառուսի նախագահին, տեսեք ինչ եմ անել։ Հետո ընտանեկան թերթը մի հատ նկար է տպվում, սենց որ նայում է Լուկաշենկոյին ու գրում են պատասխան պահանջող հայացքով։